Freenews-ի եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է, տաղավարում աշխատում է Այդակ Իրակոսյանը, բարև ձեզ։ Օրվա կարևոր իրադարձությունների մասին նախ համառոտ։ Նիկոլ Փաշինյանը կառավարությունում հյուրընկալել է աշխատանքային այցով Հայաստան ժամանած Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի գլխավորած պատվիրակությանը։ Արցախյան հարցի կարգավորում պատերազմից հետո ստեղծված վիճակ, սահմանային իրադրություն, գերիների վերադարձ, Շարլ Միշելի և Նիկոլ Փաշինյանի համատեղ հայտարարությունը։ Հայաստանի նկարիչների միության ցուցասրահում բացվել է նկարչուհի Նելի Ասատրյանի ստեղծագործությունների ցուցահանդեսը։ Այսօր տեղի ունեցավ Արցախն ապրում է խորագրով ցուցահանդես վաճառքը։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը կառավարությունում հյուրընկալել է աշխատանքային այցով Հայաստան ժամանած Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի գլխավորած պատվիրակությանը։ Նիկոլ Փաշինյանը ողջունել է Եվրոպայի խորհրդի նախագահի այցը մեր երկիր և նշել, որ սա վերջին 1.5 ամսվա ընթացքում իրենց երկրորդ հանդիպումն է, ինչը վկայում է Հայաստանի Հանրապետություն և Եվրամիություն հարաբերությունների դինամիկ զարգացման մասին։ Վարչապետի պաշտոնակատարը բարձր է գնահատել Եվրամիության կողմից Հայաստանին 2.6 միլիարդ եվրոյի ներդրումային փաթեթի տրամադրման որոշումը և նշել, որ այն նոր խթան կհանդիսանա մեր երկրում ժողովրդավարական բարեփոխումների օրակարգի ակտիվ իրագործմանը, ինչպես նաև տնտեսության և ենթակառուցվածքների զարգացմանը։ Եվրախորհրդի նախագահն ընդգծել է, որ Եվրամիությունը պատրաստ է աջակից լինել մեր երկրին առաջնահերթությունները լայն թափով կյանքի կոչելու համար։ Հանդիպումից հետո նրանք լրատվամիջոցների ներկայացուցիչների համար հանդես եկան բանակցություններն ամփոփող հայտարարություններով, անդրադառնալով Արցախյան հարցի կարգավորմանը, պատերազմից հետո ստեղծված վիճակին, սահմանային իրադրությանը, գերիների վերադարձի խնդրին։ Համատեղ հայտարարությունների ժամանակ վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը որպես առաջնահերթ գերակայություն կարևորեց Ադրբեջանում պահվող ռազմագերիների, պատանդների եւ այլ անձանց առանց նախապայմանների եւ անհապաղ վերադարձը համաձայն միջազգային մարդասիրական իրավունքի եւ 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության։ Ուզում եմ ընդգծել, որ ռազմագերիների, պատանդների եւ այլ պահվող անձանց չվերադարձնելու Ադրբեջանի գործելակերպը նրա կողմից նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության խախտման միակ դեպքը չէ։ Ինչպես գիտեք, նոյեմբերի 9-ի հայտարարությամբ նախատեսված է տարածաշրջանի բոլոր տրանսպորտային և տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակում։ Ադրբեջան այս գործընթացին խոչընդոտում է ոչ միայն Հայաստանի սուվերեն տարածքը օկուպացնելու ակնհայտ սպառնալիքներով, այլև իհեճուկս իր պարտավորությունների հրաժարվում է Հայաստանին միջանցք տրամադրել Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, Ռուսաստան երկաթուղու գործարկման համար։ Վարչապետի պաշտոնակատարը ընդգծեց, Հայաստանը հետևողական և կառուցողական աշխատանք է տանելու տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակման, նախկինում գոյություն ունեցած կոմունիկացիոն ուղիների վերականգնման և նոր ճանապարհների, մասնավորապես հյուսիս հարավմայրուղու կառուցման համար, և այստեղ չափազանց կարևոր է Եվրամիության աջակցությունը։ Եվրամիությունն էլ պատրաստ է աջակցել Մինսկի խմբի շրջանակներում կատարված աշխատանքներին։ Տարածաշրջանում կայունություն հաստատելու և պահպանելու համար Շարլ Միշելը առանձնացրեց 4 կարևոր կետ. չափավոր հռետորաբանություն, սահմանազատում, հնարավոր գործակցություն, ինչպես նաև Արցախի կարգավիճակի հարց։ Նա նաև անդրադարձավ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարություններին, որը մի կողմից խոսում է խաղաղության մասին, մյուս կողմից հանդես է գալիս Հայաստանի տարածքների նկատմամբ հավակնությունների մասին, և այս ամենը ագրեսիվ հռետորաբանությամբ։ Վաղը ես նաև հանդիպում ունեմ Ադրբեջանի նախագահի հետ, նախատեսված, և ես կփորձեմ տեսնել, թե ինչ դեր կարող է խաղալ Եվրոպական միությունը դրական կառուցողական դեր սատարելու իհարկե Մինսկի խմբին և նաև մեր փորձառությունը իսպաս դնելու։ Նիկոլ Փաշինյանը իր հերթին Ադրբեջանի քաղաքականությունը սպառնալիք համարեց ոչ միայն Հայաստանի, այլև տարածաշրջանի անվտանգության համար։ Նրա խոսքով Ադրբեջանը փորձում է կեղծ տպավորություն ստեղծել, թե Հայաստանը դեմ է խաղաղ բանակցություններին, խաղաղությանը, սահմանազատմանը, այնինչ իրականությունը բոլորովին այլ է։ Փաշինյանը ուշադրություն հրավիրեց այն փաստի վրա, որ Ադրբեջանը ըստ էության տարածքային նկարտումներ ունի ոչ միայն Հայաստանի, այլև մյուս հարևանների նկատմամբ եւս։ Ուսումնասիրում ենք Ադրբեջանի քաղաքականությունը, տեսնում ենք, որ նա տարածքային նկարտումներ ունի իր հարևանների մեծամասնության նկատմամբ, այստեղ հարցը միայն Հայաստանը չէ,
Հիմա նրանք խոսում են արևմտյան Ադրբեջանի մասին, չգիտեմ, ունեն հարավային Ադրբեջան, ունեն հյուսիս արևմտյան Ադրբեջան եւ այլն, եւ այդպես շարունակ։ Ադրբեջանների ցանկը շատ լայն է եւ ես կարծում եմ, որ սա սպառնալիք է ոչ միայն Հայաստանի, այլև ընդհանրապես տարածաշրջանի անվտանգությանը, եւ ես կարծում եմ, որ այստեղ ընդհանրապես քաղաքական ռիտորիկայի հարց չէ, եւ երբ որ մենք ուսումնասիրում ենք, թե ինչ են դասավանդում Ադրբեջանի դպրոցներում, տեսնում ենք, որ հարևանների նկատմամբ այդ ագրեսիվ քաղաքականությունը էլի է մտածում, դա միայն Հայաստանի նկատմամբ չի։ Նիկոլ Փաշինյանը նաև նշեց, որ համապատասխան պայմանների առկայության դեպքում պատրաստ են սկսել աշխատանքը սահմանների սահմանագծման և սահմանազատման ուղղությամբ։ Նրա խոսքով գերիների առկայությունն այն պայմաններում, երբ Ադրբեջանը բոլորին վերադարձնելու գրավոր պարտավորություն ունի, էականորեն խաթարում է գործակցության մթնոլորտը։ Սա այն կարևոր օրակարգն է, որի շուրջ ըստ Փաշինյանի պետք է մեկտեղել ջանքերը։ Սոնա Աբունց, Ազատ Լուրեր։ Իսկ մինչ Փաշինյանի հետ հանդիպումը, երկորի այցով Հայաստան ժամանած Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը փոխվարչապետի պաշտոնակատար Մհեր Գրիգորյանի ուղեկցությամբ այցելել է ծիծեռնակաբերդի հուշահամալիր, հարգանքի տուրք մատուցել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին, որից հետո Թվիթերի իր էջում գրառում է կատարել, նշելով, որ կանգնած են Հայաստանի ու տարածաշրջանի երկրների կողքին նրանց բնակչության համար ընդհանուր և բարեկեցիկ ապագա ստեղծելու գործում։ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը և պաշտոնական այցով Հայաստանում գտնվող Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը շրջայց են կատարել Երևանի մետրոպոլիտենում։ Այս մասին հայտնել է Մարությանը, նշելով, որ Միշելին իր խորին գոհունակությունն է հայտնել Եվրոպական միության կողմից Հայաստանին տրամադրվելիք 2.6 միլիարդ եվրո արժողությամբ զարգացման ծրագրում, Երևանում կանաչ զարգացմանը առանձին կետով անդրադառնալու փաստի կապակցությամբ։ Էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատար Վահան Քերոփյանը հանդիպել է գինեգործների և կոնյակագործների հետ, քննարկելու մի շարք հարցեր, այդ թվում խաղողի մթերմանը նախապատրաստվելու և մթերումները սահուն կազմակերպելու հետ կապված հարցերը։ Քերոփյանի ներկայացմամբ անդրադարձ է եղել նաև գործող և նոր մշակվող պետական օժանդակության ծրագրերին և դրանց ավելի սահուն իրագործման հարցերին։ Հունաստանի Հայդատի Գրասենյակը երկրի արտգործնախարարին նամակ է ուղղել, որում Հայդատի Գրասենյակն իր դժգոհությունն է հայտնել Ադրբեջանում Հունաստանի դեսպանի Արցախի գրաված տարածքներ, այդ թվում Շուշի այցի կապակցությամբ։ 19-ամյա Կարեն Մանուկյանը 44-օրյա պատերազմի ժամանակ ավելի քան 1 ամիս շրջափակման մեջ է գտնվել, հետո գերեվարվել։ Բաքվի բանտում անցկացրել կյանքի ամենածանր և դժվար օրերը։ Բարեբախտաբար հիմա նա արդեն Հայաստանում է։ Նրան հանդիպել ու լսել է իմ գործընկեր Աննա Ղազարյանը։ Վերկաց, լսվեց հրամանատարի ձայնը։ Տղերք, անօթաչու թրչող սարքերը զորամասի գլխավերևում են։ Ոնց որ թե սկսվեց։ Այդ վարկյանից սկսած նոր զորակոչված անփորձ տղերքը դարձան փորձառու մարտիկներ։ Կարենն էլ էր նոր մեկնել ծառայության, ջրականում էր, հետո տեղափոխվեց Հադրութ, որտեղ էլ վիրավորվեց։ Միայն նա չէ, 6 ընկերները ևս։ Ի վիճակի չէին կռվել։ Թաքնվեցին լքված տան նկուղում։ Հրամանատարները խոստացել էին կգան իրենց հետևից, բայց քանի որ վիրավոր են, չեն կարա ոչ մի մետր, որոշ չափ կարան կանք, բայց դե դժվար թե 20 կիլոմետր կարան գոնե կեսը հասնենք, դժվար թե կարանանք այդքանը, ու ասես լավ, ուրեմն մնացեք հենց այդ նույն տեղը, ուրիշ տեղ չշարժվեք, մենք կգանք ձեր հետևից։ Ավելի քան 1 ամիս տղերքը մնացին շրջափակման մեջ, երկուսի սիրտը չդիմացավ։ Կարենը մնաց 4 ընկերների հետ, չգիտեին, որ պատերազմն ավարտվել է, դեռ սպասում էին, որ կգտնեն իրենց։ Գտան, բայց մերոնք չէ։ Կարենն ու ընկերները գերեվարվեցին, սկսվեց մղձավանջը։ Մեկը գալիս էր, հարցնում էր, որտեղից ես վիրավոր, քեզ թվում էր, ինքը, չգիտեմ, պենց սրտացած ձևով էր հարցնում այդքան բանը, բայց որ ասում էի, ասենք, ոտքից, հենց որ դիտավորյալ խփեր հենց այդ վերքին, որ ավելի շատ ծավալ։ Անգամ մեկը սվին դանակի արվածով բան գլուխս էր բացել, ասես հիմա ամեն ինչ նորմալ է։
3 ամսյա դժոխք։ Այսպես է նկարագրում Կարենը մոտ 90 օր Բաքվի բանտերում անցկացրած օրերը։ Ինչ ասես, որ չտեսան, ինչերի միջով ասես, որ չանցան։ Ատում են հայերին, չեն ուզում լսել մեր մասին, պատմում է տղան և ընդգծում, չնայած դրան կային զինվորականներ, որոնք փորձել են մարդկային գտնվել։ Քանի որ իրենք զինվորական են վերջի վերջո ու համազգեստ են կրում, դրանից կարելի է ենթադրել, որ իրենք պատերազմի մասնակից են ու շատ հնարավոր է, որ չգիտեմ, իմ ընկերը հենց զոհվել է իր գնդակից։ 3 ամսվա գերության ընթացքում նոր տարի դիմավորեցին, նշեցին Կարենի ծնունդը։ Պատմում է, որ ծնունդին 4 հատիկ սիգար է տեր նվեր ստացել։ Անգամ այդ սարսափելի օրերի ընթացքում հումորն անպակաս է եղել, հաճախ են ծիծաղել ադրբեջանցիների տգիտության վրա։ Եթե նկատել եք իրանց հեռախոսը համարի մեջ, դե մերը 6 նիշան չէ, իրանցը 7 նիշան։ Ու երբ որ մեզանից ընդդեղ տան հեռախոսը համար էին ուզում, դե մերը 6 նիշա, 6 նիշ էինք ասում, միշտ տպում էին, ասում էին, ուր այն մի թիվը, ինչի չեք ասում, ասում էինք մեր մոտ 6 նիշա թվեր, ձեր մոտ է 7 նիշ, ու իրանց դեպիլությունը ասենք սահմաններ չուներ։ Անմարդկային պայմաններ էին, դու ես և 4 պատերը, չկա ոչինչ բացի բանտի ճաղերից, բայց չնայած դրան, մեր տղերքը կարողացել են օրվա ժամն ու ամիս ամսաթիվը իմանալ, խորամանկության են դիմել։ Հացի վրա պիտանելության ժամկետն, որ գրվում է, այդ թղթերից ունեմ մոտս ու գրված էր որ օրվա հացեր ու ըստ դրա էլ մի օրվա տարբերություն էր տալի, բանը, մի օր ուշ էին բերում այր մոտ էլ, դենց որոշում էինք ամսաթիվը, ժամը որոշում էինք խուց մտնող արևի լույսով։ Կարենը չէր հավատում, որ մի օր կարող է դուրս գալ բանտախցից ու նորից վերադառնալ Հայաստան, իր տուն։ Մինչև չի տեսել հայերին, չի համոզվել, որ իր երկրում է։ Կարոտել էր Հայաստանի արևը, իրենց հողամասը, իր ձեռքով տնկած ծառերը, ամեն քարն ու թուփը։ Բաքվի բանտում իր առջև նպատակ էր դրել։ Եթե բախտ վիճակվի վերադառնալ Հայաստան, իր ձեռքով հուշաքար է կառուցելու, նվիրված արցախյան երկրորդ պատերազմում զոհված բոլոր տղաներին։ Փառք քեզ, հայ զինվոր, պաշտպան հայրենիաց, քո կյանքի գնով տարար հաղթանակ, փրկեցիր ազգը, կերտեցիր նոր կյանք, դու մեր հոգու լույս, մեր անմարկ կրակ։ Տողերի հեղինակը Կարենի հայրն է, 19-ամյա տղան անցավ ճանապարհ, այն փշոտ էր, սարսափելի, բայց դա չկոտրեց նրա ամուր կամքը, հակառակը, կոփեց նրան։ Կարենն ավելի ուժեղացավ, գուցե դադարեց երազել, բայց երազանքները դարձան նպատակ, որոնց հասնելու համար հստակ քայլերով շարժվում է առաջ։ Աննա Ղազարյան, Գոր Հովանիսյան, Ազատ Լուրեր։ Հայաստանի նկարիչների միության Արա Սարգսյան ցուցասրահում բացվել է նկարչուհի Նելի Ասատրյանի ստեղծագործությունների գոբելեն և գրաֆիկական աշխատանքների ցուցահանդեսը, որին ներկա են եղել փոխվարչապետի պաշտոնակատար Տիգրան Ավինյանը, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի պաշտոնակատար Վահրամ Դումանյանը, պաշտոնատար Այլան Զինգ, ինչպես նաև նկարիչներ, մշակութային գործիչներ և նկարչուհու արվեստի երկրպագուներ։ Մանրամասները իմ գործընկեր Դիանա Դավթյանի ռեպորտաժում։ Դանթեական, դլեյաման, իմաստունը, ոհմակ, զոմբիներ, խաղամոլները, արնետներ, ժանտախտ, իրականություն և տասնյակ այլ կտավներ։ Հայաստանի նկարիչների միությունում տեղի ունեցավ սյուրեալիստական ոճում ստեղծագործող նկարչուհի Նելի Ասատրյանի անհատական ցուցահանդեսը։ Մի խորը արվեստագետի հետ գործ ունենք, ով տարբեր թեմաներին անդրադարձել է և անդրադարձել է յուրովի, իր ձեռագրով, որը շատ կարևոր է։ Եվ ես շատ ուրախ եմ, որ այսպիսի նկարչուհի կա Հայաստանում, ապրում է, ստեղծագործում է մինչ օրս։
Նելի Ասատրյանը ծնվել է 1944 թվականին Երևանում։ Ավարտել է Փանոս Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանը, այնուհետև Երևանի գեղարվեստաթատերական ինստիտուտը։ Ստեղծագործում է հիմնականում գոբելենի և գրաֆիկայի բնագավառում։ Նա այն եզակի արվեստագետներից է, որը գորգարվեստից ընտրել է գոբելենը, և իր ձեռամփո էսքիզներով գործած 70 գոբելեններով իր հիմնավոր կնիքն է դրել հայկական գոբելենի պատմության մեջ։ Սովետի ժամանակ միջազգային սիմպոզիում է եղել գոբելենների, այսինքն ամբողջ աշխարհով, և Նելին սովետից ներկայացուցիչը սովետի եղել է Նելին մորակույրս։ Բացի այդ, Նելի գոբելենները, որպես այսպես ասեմ, լավագույն 5 Հայաստանի պատմության մեջ որպես գոբելենագործ, այդ գիրք կա այսպես այդ գոբելենների, Նելի գործը խորվիրապե այնտեղ կա։ Նկարչուհու գործունեության երկրորդ շրջանը նշանավորվել է գոբելենից գրաֆիկայի կտրուկ անցմամբ։ Նրա գրաֆիկական աշխատանքների առաջին ցուցահանդեսը կայացել է 1996 թվականին, երկրորդը 2004։ Սա Ասատրյանի թվով արդեն երրորդ ցուցահանդեսն է։ Ամբողջ իր բոլոր ժամանակաշրջանների ու տարիների գործերն է ներկայացված, այնպես որ այսպես ընդհանուր իր կյանքի բոլոր էտապներն են։ Մեծ և բազմազան է Նելի Ասատրյանի թեմատիկ ընդգրկումը. դիմանկարներ, հունական դիցաբանություն, աստվածաշնչյան մոտիվներ, կրկեսային և այլ թեմատիկ գրաֆիկական աշխատանքներ, ինչպես նաև աշխատանքներ արված քրոջ, բանաստեղծ Անահիտ Ասատրյանի պոեզիայի հիման վրա, որոնցից էլ ըստ էության սկիզբ են առել նրա գրաֆիկական աշխատանքները։ Հայաստանի նկարիչների միության պատվավոր անդամ Ռուդոլֆ Խարատյանի կարծիքով մշակութային նման միջոցառումների իրականացումը շատ կարևոր որ է, հատկապես այս ժամանակահատվածում։ Այս օրերին, այս վիճակին, այս որ խառը, պատերազմ, պարտություն, ամեն ինչ, ու սենց հրաշալի բաներ են կատարվում, ու որ գործերին նայում եմ, տեսնում եմ, որ մարդիկ նստած իրանց աշխատանքը անում են։ Սա շատ կարևոր երևույթ է մեր այսօրվա կյանքի մեջ, որ մարդը նստում է ու գծում է ու սարքում է, ու այս ամեն մի գիծը պատահական չի կորում, ամեն ինչը նշանակություն ունի, ու ես հուզվելու չափ ուրախանում եմ, որ մեր ժողովուրդը կարողանում է այս ստանդարտ վիճակում ինքը կարողանում է իր գիծը քաշի, իր գաղափարը տա թղթի վրա, այսինքն կյանքը շարունակվում է, այս շատ դատանալով։ Ցուցահանդեսը կգործի մինչև հուլիսի 26-ը։ Ձյանա Դավթյան, Տիգրան Խազարյան, Ազատ Լուրեր։ Այսօր տեղի ունեցավ Արցախն է ապրում խորագրով ցուցահանդես վաճառքը, որի ընթացքում տեղահանված արցախցիները ներկայացրին Արցախի բերքն ու բարիքը, մշակույթն ու արվեստը։ Ցուցահանդեսը նպատակ ունի օգնել արցախցիներին հետ պատերազմյան այս շրջանում։ Արցախը պիտի շարունակի ապրել, արցախցին պիտի կորսված հայրենիքի համն ու հոտը, մշակույթն ու կոլորիտը փոխանցի սերունդներին։ Այսօր Ջենեսիս Արմենիայի նախաձեռնությամբ կայացած ցուցահանդես տոնավաճառի ժամանակ տեղահանված արցախցիները ներկայացրին իրենց ձեռքի աշխատանքները, հագուստը, պահածոներն ու անմահական քաղցրավենիքները։ Հաթերք ֆուդ ընկերության հիմնադիր տնօրենը ցավով է հիշում, քարվաճառը մեղրիչ տեմարան էր, ռեկորդային բերք էին ստանում, սակայն այսօր չեն ընկճվում, Արցախի մեղ մեղրն անգամ արտահանում են։ Ունենք 7 տեսակի մեղր Արցախի տարբեր շրջաններից, այս պահին ունենք այս տարվա ստացած արդեն նոր քանված մայիսյան մեղրը Մաղավուզ գյուղից, Ձաքի մեղրը Հաթեր գյուղից, Գետավան գյուղի մոտակա անտառներից ստանում ենք անտառային մեղր, վայրի անտառներում փնտրելով գտնում ենք ծառի փչակներ և նրանցից հանում ենք վայրի փչակի մեղրը, անցած տարվա քարվաճառից ունենք հանված ալպիական մեղր և մեղրի սեր, ինչպես նաև մյուս արտադրանքներն են թթիչիր, հոնիչիր, մոշի գինի, նրան գինի և նրան հյութ, ինչպես նաև տնական օղիներ, թթի օղի, հոնի օղի, այս պահին այսքանն է առկա։ Ցուցահանդես վաճառքին ներկայացված էին նաև Հադրութի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի սաների աշխատանքները։ Այսօր գոհ ենք, կարծես թե մեզ մոտ վաճառքը ստացվեց, ուրախ ենք, որ շուտով մեր 2-3 խմբակ արդեն այդ գումարներից կունենա նյութեր, որը որ մի պահ չկար, մի շաբաթ արդեն չունենք նյութեր, որ աշխատենք, ու ուրախ ենք, որ 2 շաբթի օրվանից մեր նկարչության խմբակը
Ասեղնագործյան խմբակը արդեն նորից կսկսի նոր աշխատանքներ կկատարի։ Արփի Հարությունյանը պատմում է, ինչու է ընտրվել Արցախն ապրում է խորագիրը։ Պատահական չէ, որ ընտրել ենք հենց այդ խորագիրը, ցույց տալու ոչ միայն մեզ, այլև աշխարհին, որ Արցախը կանգուն է, եւ յուրաքանչյուրիցս պարզապես հարկավոր է փոքրինչ ներդրում, այդ թվում ֆինանսական, որպեսզի արցախցին իր թիկունքը ամուր զգա։ Արցախն ապրում է եւ շարունակելու է ապրելու արարել։ Նաթև Կոստանդյան, Գոր Հովանիսյան, Ազատ Լուրեր։ Հայիթի նախագահի սպանությունը հնարավոր է պատվիրել է արդարադատության նախարարության հակակոռուպցիոն բաժնի նախկին աշխատակիցը։ Այդ մասին ասել է Կոլումբիայի ոստիկանապետը։ Ըստ այդ վարկածի, նա կապ է հաստատել կոլումբիացի պաշտոնաթող երկու զինվորականի հետ, նրանց պատվիրելով նախագահի սպանությունը։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Գերմանիայի արևմուտքում և Բելգիայի մոլեգնող ջրհեղեղների զոհերի թիվը գերազանցել է 150-ը։ Արտակարգ իրավիճակների ծառայությունները շարունակում են անհետ կորածների որոնման աշխատանքները։ Պաշտոնյաները նախազգուշացրել են, որ զոհերի թիվը կարող է աճել, 1300 մարդ մնում է անհայտ կորած։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ Գերմանիայի պաշտպանության նախարարությունը ջրհեղեղի պատճառով երկրի արևմուտքում ռազմական աղետի ռեժիմ է հայտարարել։ Ինչ վերաբերում է Բելգիային, ապա այստեղ զոհերի թիվը հասել է 20-ի։ Անհայտ կորածները ևս 20-ն են։ Մահացածների մեծ մասը հայտնաբերվել է Լիեժի շրջակայքում։ Շվեյցարիան, Լուքսեմբուրգն ու Նիդերլանդները ևս տուժել են ջրհեղեղներից։ Անձրևները զոհերի պատճառ են դարձել նաև Թուրքիայի Սևծովյան ափին։ Ջրհեղեղներն ու սողանքները հանգեցրել են առնվազն 6 մարդու մահվան, ևս 2-ն անհայտ կորած են։ Երկրի այս հատվածում շարունակվում են փրկարարական աշխատանքները, տասնյակ գյուղեր մնացել են առանց էլեկտրականության։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հուլիսի 26-ին Վաշինգտոնում կհանդիպի Իրաքի վարչապետ Մուստաֆա Ալ-Կազմի հետ։ Իրաքի վարչապետի այցը նպատակ ունի ընդգծելու այդ երկրի և Միացյալ Նահանգների միջև ռազմավարական գործակցության կարևորությունը։ Նրանք քննարկելու են քաղաքական, տնտեսական, անվտանգային հարցերով գործակցության ամրապնդման հարցեր, անդրադառնալու են Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման դեմ վերջնական հաղթանակ տանելու նպատակով համատեղ ջանքերի կիրառմանը։ Ամերիկյան Ֆենիքս քաղաքի իշխանությունները հայտարարել են, որ երեխաների դեմ սեռական հանցագործությունների տարբեր մեղադրանքներով հատուկ գործողության ընթացքում 40 մարդ է ձերբակալվել։ Տեղի ոստիկանության փոխանցմամբ իրենք կարողացել են ձերբակալել 40 հանցագործների այն կայքերի գովազդների շնորհիվ, որտեղ մարդիկ որոնում և առաջարկում են անօրինական սեռական հարաբերություն։ Ձերբակալվածները բերման են ենթարկվել մի քանի մեղադրանքներով՝ ներառյալ երեխաների տրաֆիկինգը սեռական շահագործման, գայթակղելու, անչափահասների հետ սեռական գործունեության փորձի, փողերի լվացման և թմրանյութ պահելու նպատակով։ Ոստիկանության տեղեկություններով բերման ենթարկվածները 20-ից 64 տարեկան են։ Կորոնավիրուսային խիստ սահմանափակումների պայմաններում այսօր Սաուդյան Արաբիայում մեկնարկում է մահմեդականների սրբազան ուխտագնացությունը, հաջը դեպի սրբավայրեր Մեքքա և Մեդինա։ Արդեն երկրորդ տարին է, ինչ ուխտագնացությանը չեն կարողանա մասնակցել այլ երկրների բնակիչները։ Նախատեսվում է, որ հաջին կմասնակցի Սաուդյան Արաբիայի 18-ից 65 տարեկան մոտ 60,000 բնակիչ, որոնք ստացել են կորոնավիրուսի դեմ երկու պատվաստումները։ Հայաստանի առողջապահության նախարարությունը և առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հորդորում են չհետաձգել COVID-19-ի դեմ պատվաստվելը, քանի որ վարակի ալիքի հերթական բռնկման ժամանակ հնարավոր չի լինի ստանալ պատվաստանյութի բոլոր դեղաչափերը։ Հայաստանում շատ քաղաքացիներ խուսափում են պատվաստվելուց, իսկ բազմաթիվ երկրներում արդեն իսկ պատվաստվելու պարտադիր պայման կա։ Պատվաստվել եք COVID-19-ի դեմ։ Դեռ ոչ։ Այսինքն պատրաստվում եք պատվաստ։ Չեմ էլ պատրաստվում առայժմ։ Պատվաստվել եք COVID-19-ի դեմ։ Ոչ։ Իսկ ինչով է պայմանավորվել։ Մտածում եմ վերջերս եմ լավացել, դեռ իմունային համակարգս պայքարում է, գիտեմ, այդպես։ Դուք պատվաստվել եք COVID-19-ի դեմ, թե ոչ։ Դեռ ոչ։ Իսկ պատրաստվում եք պատվաստվել։ Հանգամանքները ցույց կտան, գիտեք, դեռ այդ կասկածների մեջ եմ։ Միգուցե, չգիտեմ։ COVID-19-ի դեմ պատվաստվել եք, թե ոչ։ Իսկ ինչու՞։ Դեռ կարգ չկա։ Դուք պատվաստվել եք COVID-19-ի դեմ։ Ոչ։ Իսկ ինչու՞։ Ճիշտ ասած, սկզբում չէի վստահում, հիմա էլ չգիտեմ, տատանվում եմ դեռ։ Ուզում եմ վստահեմ, այդպես ասեմ։ Ուզում եմ վստահեմ, դեռ հոգեպես պատրաստվում եմ։
Մինչ հայաստանցիները քննարկում են COVID-19-ի դեմ պատվաստվելիս ինչպես են չիպավորում կամ այլ միֆեր են հորինում, աշխարհի մի շար երկրներում պատվաստումը դառնում է պարտադիր, առողջության պահպանումը առաջնային խնդիր։ Դելտաշտամի տարածված մեծ ալիքը ստիպում է տարբեր երկրների կառավարություններին COVID-19-ի դեմ պատվաստումները նախ պարտադիր դարձնել բուժաշխատողների և ռիսկի խմբում գտնվող անձանց համար։ Այսպիսով Մոսկվան նոր կարգ է սահմանել, որի համաձայն սրճարանները, ռեստորանները կսպասարկեն միայն պատվաստման վկայական ունեցող կամ թեստավորված քաղաքացիներին։ Ռուսաստանը նաև ծրագրում է մինչև օգոստոսի 15-ը սպասարկման ոլորտի աշխատողների համար պատվաստման պարտադիր պահանջ մտցնել։ Իտալիայում առողջապահության ոլորտի աշխատողները պարտադիր պատվաստվում են դեռևս մարտ ամսից։ Մինչև սեպտեմբերի 15-ը բուժաշխատողները պարտադիր կպատվաստվեն նաև Ֆրանսիայում։ Այստեղ ժամանց կազմակերպելը նույնպես անհնար կլինի առանց համապատասխան փաստաթղթերի։ Կինոթատրոն և համեր գնալու համար պետք է ցույց տալ պատվաստման կանաչ անձնագիրը կամ թեստի բացասական պատասխանը։ Ռիսկային խմբի անձանց համար օգոստոսից պատվաստումները պարտադիր կլինեն նաև Լեհաստանում։ Անգլիայում, Ավստրալիայում և Հունաստանում այսուհետ պարտադիր պատվաստվում են խնամքի տան աշխատողներն ու բուժաշխատողները։ Ղազախստանում էլ կառավարությունը հայտարարել է 20-ից ավելի մարդկանց խմբում աշխատողները չպատվաստվելու դեպքում ստիպված կլինեն ամեն շաբաթ թեստավորվել։ Ինդոնեզիայում պատվաստումները պարտադիր են դեռևս փետրվարից։ Ավելին, Ջակարտայում պատվաստումից հրաժարվելը տուգանք է $360։ Հայաստանում թեպետ պատվաստումներն իրականացվում են կամավոր սկզբունքով և չկա որևէ պարտադրանք, այնուամենայնիվ առողջապահության նախարարությունը հորդորում է պատվաստվեք, որպեսզի վտանգի չենթարկեք ձեր առողջությունը։ Վրաստանում հաստատվել է կորոնավիրուսի 1808 նոր դեպք, Արցախում 3 կատարվել է 130 թեստավորում, որի արդյունքում հաստատվել է կորոնավիրուսի 5 դեպք, իսկ ինչպիսին է իրավիճակը Հայաստանում։ Հուլիսի 17-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 227,298 դեպք, որոնցից 218,242-ն առողջացած, 4,559-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 3,386 պացիենտ։ Այսպիսով 3 կատարվել է 5,669 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 187 նոր դեպք։ Ունենք 114 առողջացած և 1 մահվան դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 1 դեպք, երբ պացիենտն ունեցել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 1111 է։ Այս ժամի համար այսքանը, ցանոթացեք եղանակի տեսությանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով բարի հանգստյան օրեր։